Սիրելի ընկերներ, հարգելի ներկաներ, նախ շնորհավորում եմ բոլորիս Նիկոլ Աղբալյան պետական, քաղաքական, հասարակական գործչի 150-ամյակի առիթով։ Եւ ամենևին պատահական չի, որ Վահան Հովհաննիսյան ազգային քաղաքական դպրոցի շրջանավարտները իրենց վկայականները ստանում են հենց այս խորհրդանշական օրը։ Սիրելի շրջանավարտներ, մենք առիթներ ունեցել ենք շփվելու եւ անկեղծ տպավորված եւ հիացած ենք ձեզանով, ես եւ իմ բոլոր գործընկերները, ովքեր առիթ ունեցել են ձեր հետ շփվելու դպրոցի գործունեության շրջանակներում։ Մեծապես կարևորում ենք ձեր դերը, դերակատարությունը մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունների, գործընթացների շրջանակներում։ Ակնկալիքը ձեզանից եւ մեր երիտասարդությունից այսօր ավելին քան շատ մեծ է։ Հայտնի է, որ 26 թվականը մեր երկրի ժողովրդի համար շատ վճռական տարի է լինելու եւ ազգային պետական մտածողություն ունեցող մարդկանց ու հատկապես երիտասարդության խոսքը մենք շատ ենք կարևորում եւ այո, 26 թվականին ձեր պես ազգային երիտասարդության խոսքը պետք է լինի վճռորոշ, ձեր դերակատարությունից եւ ակտիվությունից է նաեւ կախված մեր երկրի եւ պետության վաղվա օրը։ Ճանաչելով ձեզ, հպարտորեն կարող ենք ասել, որ մենք ունենք ազգային երիտասարդություն, ով հաշտ չի այս իրավիճակի հետ, ով մտածում է իր շուրջ տեղի ունեցող դեպքերի եւ իրադարձությունների մասին, ով անտարբեր չի նրա նկատմամբ, թե ինչ է տեղի ունենում իր ինքնության, իր եկեղեցու, իր պետության հետ։ Հետևաբար մենք միասին ճանապարհ ունենք անցնելու եւ հույս ունեմ այն գիտելիքները, որ ստացել եք Վահան Հովհաննիսյան ազգային դպրոցի շրջանակներում ձեր հետագա քաղաքական, հասարակական գործունեության համար եւ առհասարակ կյանքում օգտակար է լինելու։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ ձեզ բոլորին եւ հույս հայտնում, որ մյուս տարի միասին մենք ճանապարհ ենք անցնելու եւ մեր երկիրը դուրս ենք բերելու ստեղծված իրավիճակից։ Շնորհակալ եմ, մեկ անգամ եւս շնորհավորում եմ։